Կաթողիկոս Գարեգին երկրորդ։ Տես որ մամա այս սնունդն է, Ռուզան, շնորհավոր։ Հավանաբար տեսավ որ կաթողիկոսը Գարեգին երկրորդն է։ Կաթողիկոսի, բայց խեղ գլուխը որ չխփես, ենթարկում, ինչ ա եղել։ Եղբայր, Հեռու գնացեք։ Քաշում ցավը տանեմ, ինչ արել է տղենք հետ։ Ինչ որ բան ա արել։ Հա գլուխը ինչ ես անում, բա որ խփի օրինակ, հետո դու ես պատասխան տալու։ Հակառակ ես Մի խոչընդոտեք մեզ։ Չենք Մեր խոչընդոտում, գործողությունը մի օգնում ենք որ խոչընդոտում։ բռնության չենթարկել։ Մենք բռնություն չենք օգտագործում։ Բա գլխին ցեն սխմելը բռնություն ենթարկել Ոչ, չի։ դա բերման ենթարկելու ձև է։ Իսկ կաթողիկոսի անունը որ Այդ նոր տվեց, ինչի համար։ բարեփոխումներից հետո է այս ձևը կիրառվում։ Քաղաքացուն բերման եք ենթարկում։ Ինչ որ քաղաքացի։ Մի խոչընդոտեք, էլի։ Չենք խոչընդոտում։ Խոչընդոտում ենք։ Խայրում եք մենք էլ Խոչընդոտում ենք։ Ինչ եք ձեզ ինչ է։ Անցած անգամ էլի ձեր բերանը փակելը որ չարեցին, հիմա ինչ ա եղել։ Բայց ինչ հիմքով եք բերման ենթարկում։ Մի հատ կասեք ինչ ա եղել։ Կաթողիկոս Գարեգին երկրորդը զեղչել են։ Սխալ բան է ասել։ Ինչ որ մենք Վեհափառի անունը զեղչելու համար եք տանում։ Գևորգ ջան, Ինչ ում տարանիչի համար։ Հայկն էր Դորունց, այն հատվածը, որտեղ պետք է կաթողիկոսի անունը տան, մի խումբ հավատացյալներ եւ չտվեցին։ Այսինքն գրաքննել են։ Սա իսկական պատարագ չի էլի։ Ինչ որ մեկը որոշել է, որ պետք է կաթողիկոս Գարեգին երկրորդի անունը չտան։ Ու այդ մասը զեղչում են, չեն տալիս։ Այնտեղ մի խումբ հավատացյալներ գոռացին կաթողիկոս Գարեգին երկրորդ։ Հա, ու Հայկին տարան։ Շատերն են գոռացել։ Մենակ Հայկը չի գոռացել։ Չգիտեմ, չգիտեմ ինչի հենց իրեն, երևի որովհետև անցած անգամ Հովհաննավանքում ինքը բան արեց, գոռաց Ստեփան Ասատրյան իրավունք չունես, երևի հայտնի էր դառել ու դրա համար իրան տարան։ Հիմա պետք է հասկանալ որտեղ է Հայկը։